Ամեն անգամ, երբ այս երեխաներն ու պատանիները իրենց մաշչի հետ հավաքվում են Տաշիրի քաղաքային զբոսայգում, ուրեմն նրանք մասնակցել են հերթական որևէ առաջնության, հավաքվում են, նկարահանվում, զրուցում, ներկայացնում իրենց մրցանակները։ Տաշիրի Կիոկուշին կայ կարատեի խմբի անդամներն այս անգամ մասնակցել էին Կիոկուշին կան համահայկական ֆեդերացիայի կողմից կազմակերպված երկու մրցաշարի՝ հոկտեմբերի 27-ին Սամուրայ 2013 և նոյեմբերի 17-ին Հայաստանի Կիոկուշին կայ կարատեդոյի բաց առաջնություններին։ Ինչպես միշտ, այս անգամ էլ պատանի կարատեիստները ձեռնունայն չէին վերադարձել, մրցանակային երրորդ, երկրորդ և իհարկե առաջին տեղերով, արժանանալով պատվոգրերի, մեդալների և գավաթների։ Տեղ ունեցավ Դինամո մարզադահլիճում Սամուրայ առաջնությունը, ամեն տարի ոնց որ ավանդական առաջնությունը, մեր երեխաները մասնակցեցին, 21 երեխա մասնակցեց այդ առաջնությանը, 18 երեխա գրավեցին մրցանակային տեղեր։ Գոյեմ հարցուկներից, Դինամո մարզադահլիճում Հայաստանի բաց առաջնությանը մասնակցում են Հայաստանի ամենալավ խմբերը, ուժեղագույնների մեջ անցեր Կասումբայ մրցումը, նաև մասնակցում էր Վրաստանի հավաքականը, շատ ուժեղ խմբով էր մասնակցում։ Մեր տաշիրի սաներից 18 երեխաներից 11 երեխա գրավեցին առաջի, երկրորդ, երրորդ տեղերը։ Սենսեյ Սևակը այսպես են կոչում նրան իր սաները։ Կիոկուշինկան կարատե դոլորու մարզի ֆեդերացիայի նախագահ, վարպետության աստիճանները Ճապոնիայում վաստակած Սև գոտի երրորդ դան Սևակ Սերոփյանն է, ով հոգով և մարմնով կրթում է ավելի քան 100 երեխա, իսկ նրա աշակերտները մոտ 70։ Մարզչին սիրում ու հարգում են իր շիտակության, սրտացավ վերաբերմունքի և երկաթյա կարգապահության համար։ Շատ գոհենք մեր մարզիչից, ինքը շատ հոյակապ մարդը։ Ձեր տղան մասնակցելով ինչ է ձեռք բերում։ Ձեռք բերում է շնորք, վասպիտանիե, ուշ, սիլա դուխա, կգավարիցը նարիսկա, ուվաժենիե կա վսեմ, սեղ ուվաժայիտ, իզրոսլխի մանինքիխ, մի ոչին բլագադարնը տակոմը տրեներում, что у нас есть наша гордость, наша Ташира. Сенсей Севак. Սևակ Սերոփյանի սաներն արևելյան մարտարվեստի դժվարություններից չեն խուսափում։ Մրցումներին էլ սիրով են մասնակցում, լինի ցուցադրական ելույթ, թե մենամարտ։ 4 տարեկանից ես եկել եմ կարատե, ու ինձ շատ է դրել կարատե Հայաստանի առաջնության մեդալն ու դիպլոմը։ Ես երեխտեղ բռնեցի։ Ես 5 տարեկանից գալիս եմ կարատեի և դու այս մարզաձևը ինձ դուր է եկել։ Մրցակցել եմ Սամուրայ մրցման և վերցել եմ առաջին տեղ։ Ես մրցումը շատ դժվար էր, բայց ես առաջ տեղ գրավեցի։ Ես շատ սիրեցի այս մարզաձևը և նաև շատ գոհ եմ իմ տեսեից, քանի որ ինքա ինձ այս աստիճանին հասցրեց և այսպիսի ուժ հասցրեցի։ Ես այս մրցմանը գրավել եմ երրորդ տեղ, մասնակցել եմ երկու մենամարտերի, առաջ մենամարտը Երևանցու, երկրորդը վրացի էր, բաց առաջնությունն էր Հայաստանի։ Կիոկուշին կայ կարատեդոյի Հայաստանի առաջնությանը երեխաները մեկնել են ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ։ Իմ սաների մասնակցությունը Հայաստանի առաջնությանը հովանավորել է ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարեն Կարապետյանը։ Մենք շատ շնորհակալություն ենք հայտնում իրանց, արդեն մի քանի անգամ է մեզ հովանավորում է, ծնողների կողմից էլ կարամասը, որ շատ գոհ են, մեր ծաններն էլ գոհ են։ Կիոկուշին կայ կարատեդոյի մարզից Սևակ Սերոփյանի բեղնավոր աշխատանքի արդյունքն իր մարզական հաջողություններն են, ու նաև Տաշիրի տարածաշրջանում կարատեով զբաղվող 170 սաները։ Իսկ անելիքներ և ծրագրեր շատ կան։ Մարինե Վանյան, Տաշիրք։